Այսօր որոշել եմ ձեզ ներկայացնել իմ նոր ընկերոջը, Անահիտին։ Անահիտը այս դեպքում ոչ թե հայկական անունով գեղեցիկ աղջիկ է, այլ սովորական սարք, առաջին հայկական ձայնային օգնականը։ Անահիտ, պատմիր ինձ քո մասին։ Բարև, ես Անահիտն եմ, հայկական առաջին ձայնային օգնականը։ Այս պահին ես կարող եմ անջատել և միացնել լույսերը, բայց հետագայում ես կունենամ շատ մեծ հնարավորություններ։ Ձայնային օգնականի ծառայություններն ամբողջ աշխարհում լայն կիրառում ունի, բայց հայալեզու օգնականի անհրաժեշտության մասին Smart City հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Երզնկանյանն առաջին անգամ լսել է կույրերի միավորում կատարած IT շրջանակներում, խոստացել ու իր թիմի հետ կյանք է տվել Անահիտին։ Այս պահին կարողանում է ձայնով ձայն հասկանալ հայերեն հրամանները և կատարել որոշակի գործողություններ։ Անահիտը դեռևս կատարելագործման կարիք ունի, ասում են ստեղծողները, և խոստանում նրան հասցնել այնպիսի մակարդակի, որ մրցակցի Ալիսայի կամ մյուս հայտնի օգնականների հետ։ Անահիտ, Լուիսը միացրու։ Անահիտի վրա աշխատանքներ կտարվեն, կշարունակվի նրա զարգացումը և կփորձենք ստեղծել լրիվ ավտոնոմ աշխատող մի սարք, որը կհիմնվի հայկական տվյալների մի մեջ դեմարանի վրա և կկարողանա կատարել հնարավորություններ, ինչպիսիք են ուրիրակ ինքնուրույն հարցերի պատասխանելը արհեստական բանականության միջոցով։ Փորձում են հարստացնել Անահիտի բառապաշարը, դա իհարկե ժամանակատար գործընթաց է, որը նման է երեխային խոսել սովորեցնելու։ Այդուհանդերձ տղաները վճռական են տրամադրված, կամավորների ներգրավմամբ ձայնագրություններ են հավաքում, ասում են այս հարցում հաջողությամբ համագործակցում են Երևանի պետական համալսարանի հետ։ Ի դեպ, Անահիտի ծնունդը IoT լաբորատորիայում է եղել։ Այստեղ Անահիտից բացի այլ կարևոր ծրագրեր ևս իրականացվում են։ Smart City կազմակերպությունը ստեղծել է համարյա 10 տարի առաջ, նպատակ ունենալով համայնքների տեխնոլոգիական զարգացումը։ Հաշվի առնելով այդ ամենը, անցած տարի մենք նախաձեռնեցինք կազմակերպության ներքո ստեղծել IoT լաբորատորիա, իրերի համացանցի լաբորատորիա, նպատակ ունենալով զարգացնել իրերի համացանցի տեխնոլոգիաները Հայաստանում։ Ուսումնահետազոտական այս կենտրոնում ուսուցանվում են երիտասարդներն ու հնարավորություն ունենում իրենց գաղափարները կյանքի կոչել։ Երվանդ Գալոյանը ոգևորությամբ է պատմում իրականացված նախագծերի մասին։ Հատկապես այս տարի բուսաբանական այգու խնդիրների լուծման ուղված հակաթոնը կարևոր ու հաջողված նախագծերից է համարում։ Մեր գաղափարները, այսինքն հակաթոնին մասնակցող գաղափարները, եղել են հիմնականում ուղված բույսերի լավ աճի հետ կապված։ Եթե տեսել եք, ընդեղ կա էկոկենտրոնը, որը այս պահի դրությամբ ձեռքը լրիվ մշակվում, հաղթող գաղափարներից մեկը հենց այն էր, որ ավտոմատացվի էկոկենտրոնը, որը ունենա ավտոմատ ոռոգման օդափոխության համակարգեր։ Հիմա աշխատում են նպաստել հաղթող գաղափարների իրագործմանն ու Երևանի բուսաբանական այգուն թվային նոր լուծումներ տալ։ Ապագա ծրագրերի մասին շատ փակագծեր չեն բացում, բայց մայր բուհի հետ պլանավորում են նոր հետաքրքիր ծրագրեր իրականացնել։ Այս պահի դրությամբ պետական համալսարանում բացել ենք IoT Lab 10-սենյակը, այսպես ասած, որը պետք է խթանի IoT զարգացումը պետական համալսարանում, դրանից բացի պետական համալսարանի համար այս պահին անում ենք մի հատ պրոյեկտ, որը իրենից ներկայացնում է խելացի ընդունարան, այսինքն մարդը մոտենալով պետական համալսարանի ընդունարանը կարող է ընդդեմ դրված լինելու էկրան, որի միջոցով կարա իրեն հետաքրքրող հարցերի պատասխաններ ստանա և հասկանա ինչ-որ սենյակների գտնվելու վայրերը։ Հաշվի առնելով ներկամիտումները, զրուցակիցներս վստահ են, IoT տեխնոլոգիաների կիրառությունն ու տեղայնացումը ժամանակի հրամայականն է։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուշ։